ընդհանուր գործերի ասեմ համայնքում ինչքան էս բայց մոտ 2 միլիարդ դրամի էս բայց կապիտալ շինարարություն արդեն սկսված աշխատանքների մասն եմ խոսում ոչ թե պլանավորով 2 միլիարդի կոնկրետ էս հատվածը այսքանը շինարարը եթե չեմ սխալվում 135 միլիոն դրամ է եղել բայց սա մի փուլն է երկրորդ փուլով էլ մնացած էս հարակից տարածքները որը դուք տեսնում եք որոնք դեռ պետք է կառուցվեն դրա նախագիծը նույնպես հարված ասիկա մոտ մի քան գումարը դեռ պետք է տրամադրել որպեսզի թղամաս ամբողջական ավարտվի։ Ամենախիտ բնակեցվածն է, ճիշտ է։ Ոչ թե ամենախիտ, ուղղակի ես տեսեք ժամանակ միշտ էսպիսի մոտ է, այստեղ կոմունիստների ժամանակը չի ասվածել, իսկ մեր մոտեցումը հետևյալն է, որ քաղաքի ծայրամասային թղամասերը բոլորը պետք է առաջնային տենց ծայրամասային թղամասերը բարեկարգվեն, ու սկզբունքով 5 տարի աշխատում ենք եւ շարունակելու ենք նույն տրամաբանության բաժինը։ Պարոն Արուշանյան, չնայած նրան, որ ճշմամին գնալով մոտենում է Սյունիքին, մենք տեսնում ենք Գորիսում բոլորը մարտական են տրամադրված եւ չի խանգարում, որպեսզի շենացնեն, հա, համայնքը այս առումով ինչ կարող ենք ասել։ Հապարտաբար պետք է ասեմ, մեր ոչ մի սահմանամերձ գյուղ համայնքից ոչ մեկը չի արտագաղթել։ Քիչ հետո որ մենք բոլորը պետք է գնանք Շուրնով գյուղ, բնակարանները որոնք առուցվել են մի քանի մետր հեռու թշնամուց, բայց մարդիկ մարտական են, ոգին տեղնա եւ պետք է կանգնած մնանք մինչեւ վերջ, մինչեւ Արցախի ազատագրում։ Քաղաքական երկխոսությունների բովանդակություններին հետևում է հասարակությունը, բայց սյունեցիները, ինչպես դուք եք ասում, չեն տեղաշարժվում եւ այսօր դուք 4 ընտանիք։ Անբաժան ասում։ Հա, տեղաշարժում նկատի ունի, հա, չեն հեռանում։ 4 ընտանիք այսօր կվերահաստատվի փաստորեն Շուրնոխում։ Քանի ընտանիք էր դուրս եկել Շուրնոխից, բանավոր փոխմբռնումով Շուրնոխը կիսելու հետևանքով։ Շնորհակալ եմ քեզ։ Շուրնոխում այդ 4 բնակարաններից բացի եւս 13 տուն է կառուցում, ասեն համարյա հավատական փուլում է։ Այդ 13 ընտանիքները տեղափոխվում են այդ տները, որոնք կառուցում են։ Դա կառուցում է իշխանով ես եմ դերակ, տարածքային զարգացման, տարածքային կառավարման նախարարությունով։ Այս 4 հատը, որ կառուցվել է դա համայնքային միջոցներով են եւ տրամաբանությունը հետեւյալն է, որ ոչ թե մարդիկ, ովքեր դուն չունեն պետք է իրանց տուն տան, այլ Շուրնոխ գյուղը պետք է շատ մեծանա, մեծ թվով բնակության տիպը պետք է շատ ավելի մեծ լինի։ Այսինքն ստանդարտ պասը պահողները պետք է մենք բոլորս դիտակցենք, որ ամեն քայլ պետք է արվի, որպեսզի իրենց կյանքի որակը չզիջի, օրինակ Երևանի կենտրոնում կամ Գյումրի կենտրոնում կամ Գորիսի կենտրոնում բնակվողի կյանքի որակին։ Կասեք թաղամասը երբ վանից Գորիսում կա եւ վերակառուցման աշխատանքները երբ են սկսել։ Հոլյաս։ Թաղամասը շատ վաղուց է։ 30 տարի առաջ մի անգամ միտեթև ասֆալտապատել է։ 30 տարվա ընթացքում ոչինչ չի կատարվել։ Շատ ահավոր վիճակ է եղել, աննախիտար, բայց հիմա մենք շատ Երկարաց աշխատանքներից աշխատանքները կատարելուց հետո հաղամասի վերանորոգումից հետո տեսքը եկել է տեղը, սյունացել է, ժողովուրդը ուրախ են, աշխուժ են, հոշուս ազատվել եք ամենից կարևորը եւ այդպես շարունակ։ Մենք շատ գոհ ենք, շնորհակալ ենք։ Անընդհատ այսպես հակառակորդը մոտենում է Սյունիքին, այդ առումով ինչ կարող եք ասել։ Մենք տեսնում ենք, որ Սյունեցին ամուր այսպես կարճած է իր հողին, կարճած է իր ժայռերին, իր լեռներին։ Մինչ ժամանակ հիմա մարդիկ առաջանում են այև մտավախություն, բան, բայց մենք մեր բնակավայրը երբեք չենք լքի, երբեք չենք լքի, ու մենք միշտ կմնանք այստեղ կանգուն, կանգուն։ Դուք ինչ կարող եք ասել։ Ես ասեմ, որ սահոսան։ Պատկասի, ամեն դեմի ու բարասին։ Ինչ ասեմ, ցավը տան, ես էլ եմ աշտական սեր բնակիչ, ապրում եմ ու կապրում։ Լավեք ապրում, ոչինչ։ Փարքաստու շատ լավեք։ Այսինքն այն հանգամանքից, որ թշնամին մոտենում է Սյունիքին, դուք չեք ընկճվում, շարունակում եք մնալ ձեր։ Այո, այո, այո։ Մենք ամուր ենք մեր լեռների պես, մենք ամուր ենք մեր լեռների պես։